կարծում եմ, որ սա դրական քայլ է երկկողմանի հարաբերությունների որոշակիություն մտցնելու համար, ինչպես նաև լավ քայլ է, որպեսզի հստակ երկու պետությունները ունենան հնարավորություն առանց միջնորդների կամ առանց միջնորդավորված դիվանագիտական հարաբերություններ հաստատեն եւ առհասարակ փորձեն հնարավորինս մաքսիմալ ուրեմն օգուտ քաղել երկու կողմերն էլ այս հարաբերություններից, ու ցանկալի է, որ բնականաբար առանց միջնորդների միջնման հարաբերությունները կարգավորվեն, եւ փորձը ցույց է տալիս, որ այո, այս աղետը իհարկե այսպես ասած հագերտավոր ի օգուտ եղավ այս հարաբերություններին, որովհետեւ ինչպես տեսնում ենք, թուրքական իշխանությունները շատ դրական են վերաբերվում այն հանգամանքին, որ Հայաստանը տալիս է Պարենով, Սննդամթերքով եւ Տեղեկորայքով օգնություն, իսկ սա առիթ է նաեւ մեր կողմից դիվանագիտական ժեստ էր, որպես այդպիսին, որ որոշակիություն մտցվի հարաբերությունների մեջ, եւ այսպիսի իրավիճակում սա լավագույն տարբերակներից մեկն էր, որ կարող էր լինել հարաբերությունների կարգավորման որպես սկիզբ մեկնարկի համար, եւ միաժամանակ որպեսի թուրքական գործոնը որպես այդպիսին մեջբերում չանի ադրբեջանական ուրեմն քաղաքականության որոշ տարեր, ինչպիսիք են Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման արդյունքում նոր հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը կամ առհասարակ սահմանների վերաբացումը, մաքսային կետերի վերաբացումը։ Ես ուզում եմ, որպեսզի Հայաստանի հարաբերության իշխանությունները կարողանան հստակ իրենց մեսիջը տան, առայն որ նմանատիպ հարաբերությունների կարգավորման համար ցանկացած երրորդ կողմ իր մասնակցությունը չպետք է ունենա, եւ ընդհանրապես հարաբերությունները երկկողմանի պետք է կառուցեն բացառապես երկու երկրների կամարդայության հիման վրա։ Հիմա այո, խոսքը գնում է նաև անիմ կամուրջի ուրեմն շինարարական աշխատանքներին, որով կարող է մեկնարկել նույնիսկ սահմանների բացմանը։ Հետևաբար սա դիվանագիտական քայլ է, որը կարող է շատ ավելի լուրջ հանգրվանի հասցնել այս երկրների հարաբերությունները, ընդհուպ մինչև դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը։ Սա եւս մեկ քայլ է աշխարհին ցույց տալու, որ մենք այն ժողովուրդ ենք, այն ազգն ենք, որ կարող ենք նման արարիքների ժամանակ օգնել նույնիսկ թշնամական պետությանը, եւ բնականաբար ակնկալում ենք, որ սա կգնահատվի ըստ արժանավույնս։ Ես կարծում եմ, որ սա ըստ արժանավույնս գնահատվում է, ամենայն դեպս, ինչպես գիտենք, Թուրքիայի նախագահի դիգնոջ կողմից դա գնահատվել է, Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման խոսնակ Քլչի կողմից սա ողջունվել է, իսկ այս պահին էլ, ինչպես գիտենք, այո, արտգործնախարարը մեր գտնվում է Անկարայում, որտեղ դիմավորել են եւ խոսում են հարաբերությունների որոշակիության մասին։